աշակերտավոր նոր բացահայտումներ Ադրբեջանից, Ջեյհուն Բայրամովը մեզ անվանեց պատերազմ հրահրողներ։ Դե հայտնի արտահայտություններն էլ, որոնք արդեն տարիներ շրջանառվում են, նոր պատերազմ, նոր տարածքներ, եւ կամ Արցախը, Հայաստանը եւ վերջ, անվանեց մանիպուլատիվ։ Ինչու հենց հիմա որոշեց արտաքին գերատեսչության ղեկավարը Ադրբեջանի այս բացահայտումները անել։ Ադրբեջանը ակնհայտ Հայաստանի հետ աշխատում է մտրակի եւ կարկանդակի սկզբունքով։ Այսինքն՝ մի ինչ որ լավ բան են անում կամ ասում, ինչ որ վատ բան են անում կամ ասում։ Համադրությունը, հա, օրինակ տրանսֆերը իր տարածքով թույլատրելու ցորենի եւ այդ կյոքչա-մոքչա հայտարարությունների հենց այդ տրամաբանության մեջ է բացատրում, ու եթե հետադարձ նայեք, մոտավորապես այդպես է անդադար թվում, հա։ Ալիևը մի ինչ որ միտեղ իբր խաղաղասիրական բան է ասում, հետո 10 բացասական է ասում, կամ իր պատգամավորները, դե բոլորս ենք չէ հասկանում, որ Ադրբեջանում ինֆորմացիոն բոլոր հոսքերը տոտալ կառավարվում են, ու այնտեղ հանկարծակի ոչ մեկ ոչ մի բան չի ասում։